Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո, ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի եղբայրներ և քույրեր։ Նախ շնորհակալ ենք, որ դիտում եք մեր հաղորդումները, և շնորհակալ ենք մեզ ուղված ձեր բոլոր հետաքրքիր հարցերի համար։ Այսօր էլ պիտի պատասխանենք այդ հարցերից մեկին, որն առավելապես վերաբերում է մեր նախորդ հաղորդմանը, որի ընթացքում խոսեցինք այն մասին, թե կարելի է արդյոք աստվածաշնչում ցույց տալ որոշ դեպքեր, որոնք կարող են հաստատել ու քաջալերել մանուկների մկրտությունը։ Նաև նշեցինք, թե մկրտության նախատիպերից մեկը թլպատությունն էր, որ Աստծո ժողովուրդը դառնալու հին ուխտի նշանն էր։ Հարցը հետևյալն էր. Եթե թլպատությունը ընդունենք որպես մանուկների մկրտության նախատիպ, ուրեմն արդյոք հակասություն կամ անարգություն չէ, երբ միայն 8 հորեկան արու զավակը կարող էր թլպատվել ու ստանալ քաղաքացիության իրավունք, և ոչ թե անչափահաս աղջիկները։ Ինչու են մկրտվում աղջիկները, չէ՞ որ թլպատության օրենքը, որ նախատիպ էր մկրտության, նրանց չէր վերաբերվում։ Արդյոք Աբրահամի ուխտը ներառում է հրեա աղջիկներին։ Ինչպես են կանայք ընդգրկվում արունական կողմնորոշվում ունեցող ուխտի մեջ, որը սկսում է Աբրահամից և թլպատությունից։ Մենք գիտենք, որ ըստ Աստվածաշնչի ծննդոց գրքի թլպատությունը արվում էր արու զավակների ծննդյան 8-րդ օրը։ Պողոս առաքյալը կողոսացիներին ուղված իր նամակում նշում է. «Դուք անձեռագործ թլպատությամբ թլպատվեցիք հավատով, մերկանալով մեղանչական մարմնից Քրիստոսի թլպատությամբ, թաղվելով նրա հետ մկրտության մեջ, դրանով իսկ նրա հետ հարություն առաք Աստծու զորությանը հավատալով, որը նրան հարություն տվեց մեռելներից»։ Պողոս առաքյալն այստեղ պարզ հայտնում է, որ հին ուխտի թլպատությունը փոխարինվեց նոր ուխտի մկրտությամբ։ Կարելի է ասել, թե թլպատությամբ Աստված ուխտ հաստատեց միայն Աբրահամի ու նրա արու զավակների միջև, իսկ կանայք և աղջիկները ընդհանրապես դուրս մնացին այս կրոնական ուխտից։ Բայց գուցե Աստծո հետ կապ հաստատելու համար Սառան և մյուս մայրերը ունեին իրենց յուրահատուկ կրոնական սովորություններն ու ավանդույթները։ Հին ուխտի կարևոր խոստումն այն էր, որ Աբրահամը կլինի պտղաբեր ու կդառնա ազգերի հայր։ Հետևաբար կանանց մայր լինելու դերը ուխտի իմաստով կենտրոնական նշանակություն ուներ։ Աստված Սառային ուղիղ չի դիմում ծննդոց գրքում, երբ հաստատում է թլպատության օրենքը, սակայն խոսելով Աբրահամի հետ փոխում է Սառայի անունը այնպես, ինչպես որ փոխել էր Աբրահամի անունը։ Սկզբում նա կոչվում էր Սարա, որ եբրայերենով նշանակում է «իմ արքայադուստր» կամ «ազնվական միկին»։ Ավելի ուշ նա կոչվեց Սարա, արքայադուստր։ Սարա, իմ արքայադուստր անունը վերաբերում էր միայն մի ընտանիքին, իսկ փոխած Սարա անունը արդեն ներառում էր շատ ընտանիքներ, Աբրամ անունից Աբրահամ փոխարինելու հետ զուգահեռ։ Աստված ասում է Աբրահամին. «Քո կին Սարայի անունն այլևս Սարա թող չլինի, այլ Սարա թող լինի նրա անունը. Ես կօրհնեմ նրան, և նրա միջոցով քեզ զավակ կպարգևեմ. Ես կօրհնեմ նրան, նա ազգերի նախամայր կդառնա, նրանից ցեղերի թագավորներ կծնվեն»։ Նույնիսկ այն ժամանակ, երբ Աբրահամը կասկածում էր Սարայի հղիանալու ունակության համար և ենթադրելով, թե Աստծու ուխտը
շարունակվելու է Իսմայելի միջոցով, Աստված հավաստիացնում է նրան, թե այն կատարվելու է Սառայի որդի Իսահակի միջոցով։ Այսպիսով Աստված պարզ հայտնում է, թե ոչ բոլոր Աբրահամի սերունդներն են այս ուխտի մասը կազմում, այլ միան նրանք, ովքեր Սառայի միջոցով են ուխտի մաս կազմել։ Սա ընդգծում է Սառայի կարևորագույն և վճռական դերը Աստծո կնքած ուխտի մեջ։ Սառան և Աբրահամը ֆիզիկապես հավասար անդամակիցներ էին Աստծո ուխտի մեջ։ Թլպատությունն Աստծու ուխտի նշանն էր, որը ցույց էր տալիս, թե Աբրահամի սերունդն Աստծո հետ ուխտյալ հարաբերություն ունեին և միակ ժողովուրդներ։ Այն նախատեսված էր ոչ թե միայն Աստծո և թլպատված անհատի միջև, այլ ողջ Աստծո ժողովրդի հետ։ Ծննդոց գրքի 17-րդ գլխի 9-11 համարները ցույց են տալիս, որ երբ տղամարդիկ թլպատվեցին, ողջ ազգը համարվեց ուխտի նշանը կրող ժողովուրդ։ Թլպատության ուխտը երբեք չի եղել միայն տվյալ անձի ուստի ուխտի մեջ լինելու անդամակցության նշան, քանի որ կանայք ազգի մասն են, նրանք համարվում էին Աստուծո ուխտի ժողովուրդ, տղամարդկանց ներկայացուցչի միջոցով։ Հրեական Թալմուդում էլ նշված է, որ հրեա կանայք համարվում են բնականաբար թլպատված։ Իսկ երբ մկրտությունը, որպես նոր ուխտի նշան, փոխարինեց թլպատությունը, այն շարունակեց ներկայացնել Աստծո և նրա ժողովրդի միջև տեղի ունեցած ուխտը, սակայն այժմ մկրտությունը կիրառվում է հավասարապես թե տղամարդկանց և թե կանանց համար, և անկախ նրանց տարիքից։ 5 տակարանում կանանց համար գոյություն ուներ ակնհայտ ֆիզիկական պատճառներ թլպատություն չկիրառելու, սակայն այլևս չկա ոչ մի ֆիզիկական խոչընդոտ մկրտության համար։ Նոր ուխտի հայտնության լույսի ներքո և տղամարդիկ, և կանայք հավասարապես ստանում են ուխտի բոլոր օրհնությունները միայն Քրիստոսի հետ միանալու միջոցով։ Քրիստոսի մեջ մենք արդեն համարվում ենք մեկ, ազատ, արական ժառանգներ։ Ըստ խոստման, թլպատված անձեր Հիսուս անունով, որը կատարելապես իրագործեց Աստծո ուխտն ու ժառանգեց բոլոր օրհնությունները։ Ինչպես ասում է Պողոս առաքյալը, այլևս չկա հրեա, ոչ էլ հեթանոս, թլպատություն և անթլպատություն, բարբարոս, սկյութացի, ծառա, ազատ, այլ Քրիստոս, որ ամեն ինչ է ամեն բանի մեջ։ Իսկ Ֆիլիպեցիներին ասում է, քանզի իսկական թլպատությունը մենք ենք, որ Աստծուն ծառայում ենք հոգով և պարծենում ենք Քրիստոս Հիսուսով, իսկ մարմնով չենք պարծենում։ Ուրեմն, որն է կանանց այլ ընտրանք նարվական թլպատության դիմաց։ Այս առումով ուխտի մեծագույն նշան Աստծո խոստումի կատարումն էր, որը Սառան պիտի զավակ ունենար ու դառնար ազգերի նախամայր։ Սառայի հղիությունն ու Իսահակի ծնունդը շոշափելի ապացույց են, որ Աստված կատարում է ուխտած բոլոր խոստումները։ Թերևս մայրերը Սառայից հետո, որպես նոր կյանք կրող, շարունակաբար կատարում են ուխտը Աստծու, Աբրահամի և Սառայի ժառանգների միջոցով, հիմնականորեն ֆիզիկական եղանակներով։ Հնարավոր է, ինչպես որ թլպատության արարողությունով տղամարդիկ ֆիզիկական ձևով ներգրավում են ուխտի մեջ, նույնպես և կանայք ֆիզիկական ձևով իրականացնում են ուխտը իրենց մարմնում, որովայնում կրելով հաջորդ սերունդը։ Աստծու հին ուխտը լոկ մարմնավոր նշան էր սրտի թլպատության։ Պողոս առաքյալն ասում է, դուք բոլորդ, որ ի Քրիստոս մկրտվեցիք, Քրիստոսով զգեստավորվեցիք,
ուրեմն խտրություն չկա ոչ հրյայի եւ ոչ էլ հեթանոսի, ոչ ծառայի եւ ոչ ազատի, ոչ արուի եւ ոչ էքի, որովհետեւ դուք ամենքդ մեկ եք ի Քրիստոս Հիսուս։ Իսկ եթե դուք Քրիստոսինն եք, ուրեմն Աբրահամի սերունդն եք, ժառանգներ ըստ խոստման։ Հետևաբար, սիրելի եղբայրներ եւ քույրեր, Քրիստոսի նոր ուխտի մեջ հավատացողները մտնում են ոչ թե ըստ մարմնի, այլ ըստ հոգու, Քրիստոսով անձեռագործ թլպատությամբ, որտեղ չկա ոչ արու, ոչ էլ էք։ Հետևաբար, բոլոր մանուկները անկախ նրանց տարիքից պետք է մկրտվեն ու դառնան նոր ուխտի ժողովուրդ։ Սիրելիներ, այսօր այսքանը, ձեզ հետ էր Գևորգ Սարգսակյանը, մնացեք խաղաղությամբ։